իրավական շաբաթ։ Ձերբակալվածների պահման վայրերում ու կալանավայրերում խախտվում են մարդկանց իրավունքները, փաստաբանները խնդիրների մասին։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրք է մշակվել, ինչ մոտեցումներ են որդեգրվում։ Ոստիկանության ձերբակալված անձանց և կալանավայրի պայմանները տարեստարի բարելավում են, սակայն չլուսված խնդիրներ շատ կան։ Գևորգ Թոսյանը փաստաբանների միջոցով փորձել է պարզել, ինչ փոփոխություններ կան այս մեկուսաններում, ինչ կա դարձարված, մանրամասները ռեպորտաժում։ Քրեակատողական հիմնարկներում ձերբակալված անձանց պահելու վայրերում և կալանավայրերում հեղափոխական փոփոխություններ են անհրաժեշտ, ասում է Հելսինկյան կոմիտեի փաստաբան Ռոբերտ Ռևազյանը։ Նրա խոսքերով քաղաքացու նկատմամբ ճնշումները առավել հավանական են սկզնական շրջանում, երբ նա գտնվում է ԶՊՎ-ում։ Այսինքն ոստիկանը քնչական գործողություններ անդադ իր հետ տարվում են ավելի ԶՊՎ-ում այդ ընթացքի, ոչ թե հենց ամիջապես գնում են ԶՊՎ-ում են ճնշում գործադրում, ոչ թե այդտեղ, այլ օրինակ տանում են քնչական գործողության իրեն, եթե անձը փաստաբան չունի, ինքը շատ խոցելի է։ Իսկ կալանավայրերում ըստ փաստաբանի բացի ոչ կանոնդրական հարաբերություններից, թղթախաղերից ու շենքային վատ պայմաններից առկա է նաև խնդիր արդյունավետ բույս սպասարկման մատուցման հետ։ Նախարարությունը ինչ-որ նոր մոտեցումներ է մշակում հայեցակարգի մշակում, որով ուզում են այդ ինստիտուտը հիմնովին փոխեն, մենք միշտ առաջարկում ենք, որ բույս անձնակազմը չպետք է կախվածություն ունենա քրեակատողական հիմնարկից, ընդհանրապես վարչությունից, այլ նույնիսկ նախարարությունից։ Հիմա կարծես այդ ուղղությամբ աշխատանքներն իրականացնում, որ վերջնական արդյունքում փոխանցեն առողջապահության նախարարությանը։ Նո, պրակտիկայում փաստաբանները բողոքում են, որ նախ անձը պատշաճ բուժօգնության անհրաժեշտություն ունի, կանոնավորվածներին պահելու վայրում այդ հնարավորությունը չկա, մինչդեռ հապաղում են նրան տեղափոխել քաղաքացիական հաստատություններ։ Ընդամենը ամիսներ առաջ փաստաբանները բարձրացնում էին այն մասին, որ կալանավայրերի աշխատակիցներն իրենց խուզարկում են առանց հաշվի առնելու փաստաբանության մասին օրենքի դրույթները, սակայն քնիչներին ոչ։ Փաստաբանների պալատն այս առնչությամբ գրություններ է ուղարկել քրեակատողական վարչություն, խնդիրն այս պահին չզոհացվել է։ Անդրադառնալով ԶՊՎ-ներին, Արթուր Հովհաննիսյանն ասաց, չհաշված վերջին դեպքերը բողոքները հազվադեպ էին, սակայն ՊՊՑ գնդի գրավման հետ կապված իրավիճակից հետո թերացումներն ակնհայտ դարձան։ Բազմաթիվ մարդկանց բերման են ենթարկվում, մարդիկ ձերբակալում են, այս ժամանակ ՁՊՎ-ներում խնդիրներ առաջանում են։ Արդյոք կարիք կա ՁՊՎ-ները հանել ոստիկանության համակարգից։ Ոստիկանության ներքին գործերի նախարարության համակարգից արտադրության նախարարության համակարգին անցել Եվրոպայի խորհրդի պահանջով, երբ որ մենք անդամացվեցինք Եվրոպայի խորհրդին, դա հստակ պահանջ էր, սակայն ՁՊՎ-ների հետ կապված նման պահանջ չկար։ Ես կոմ կլինեմ, սկզբնական շրջանում գոնե ընդհանրապես ոստիկանության շենքից հանել ՁՊՎ-ները, երի միայն Երևանում է, որ ինքը առանցին կարության, այսպես մնացած տեղերում ինքը հենց ոստիկանության շենքում է տեղակայված, ընդհանրապես հենց ՁՊՎ-ի աշխատակազմը ենթարկվում է ոստիկանապետին, հա, տարանջատումը չկա։ Երևանում եթե դա ինչ-որ կերպ կա, այնտեղ ընդհանրապես չկա։ Ու իհարկե, ինչքան դեռ անկախությունը և կախվածությունը դուրս գա ոստիկանությունից, դա այնքան լավ է։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրքը նախատեսում է օգոստոսի 29-ին ներկայացնել կառավարություն։ Խորհրդային օրենսդրական տարեր պարունակող այս օրենսգիրքը թարմացման կարիք ունի, համոզված են մասնագետները։ Ինչ խնդիրներ կան գործող օրենսգրքում և ինչ առաջարկում նորը, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ ԽՍՀՄ համակարգը, սոցիալական սեփականությունը, սոցիալական օրինականությունը և այլն։ Խորհրդային միության փլուզումից տասնամյակներ անց անգամ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում դեռևս առկա են նման հասկացություններ։ Ոչ միայն այս անընդունելի տերմինների, նաև հայեցակարգային փոփոխություններ կատարելու համար օգոստոսի 29-ին նախատեսվում է կառավարություն ներկայացնել օրենսգրքի նոր նախագիծը։ Այն պատրաստվել է արտադրության նախարարության և Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ջանքերով։ Առաջնային հերթին հիմնվում է կոդիֆիկացված իրավական ակտ։ Մենք 50-ից ավել օրենսդրական ակտերից հանել ենք արդեն, որտեղ հատուկ մասում դրանք ընդգրկվել են, բոլոր վարչական իրավախախտումները և դրանց համար սահմանված պատասխանատվության միջոցները։ Այս օրենսգիրքը լինելու է այդ համալիր կոդիֆիկացված ակտը, և որևէ այլ օրենսդրական ակտում վարչական իրավախախտումներ չեն սահմանվելու։ Նախագծով որպես հարկադրանքի օժանդակ միջոց է դիտարկվել վարչական ձերբակալումը, այն ամբողջությամբ վերանայված է, ասում է Թամարա Շաքարյանը, ով մասնակցել է նախագծի մշակման աշխատանքներին որպես Եվրոպայի
Եվրոպայի խորհրդի փորձագետ։ Հստակ սահմանազատում է տարվել Բերման ենթարկելու և վարչական ձերբակալման ինստիտուտի միջև։ Վարչական ձերբակալումը վարչական հարկադրանքի օժանդակ միջոցը Բերման ենթարկելու ինստիտուտը լինելու է վարյութային գործողություն։ Անձը Բերման է ենթարկվելու միայն իր վրա դրված որոշակի պարտականությունները չկատարելու, այսինքն առանց հարգելի պատճառի վարչական վարույթի իրականացնող մարմին չներկայանալու համար։ Փորձագետը նաև հավելում է, նորարարգելքում ձերբակալվածի իրավունքներն են ընդլայնվում և դրանք համահունչ են դարձվել քրեական դատավարության օրենսգրքի նախագծով սահմանված ձերբակալվածի իրավունքներին, շատ առավել լայն են և լայն երաշխիքներ ունեն սահմանված այս առումով։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է, որ այս երկու և վարչական ձերբակալումը և Բերմայի ենթարկելու այն օժանդակ միջոցը և արտային գործողության իրականացումը լինելու է դատախազական հսկողության ներքո։ Փաստաբան Դավիթ Ասատիրյանը նշում է, որ թեև նախագծում առկա են փոփոխման ենթակա որոշակի նորմեր ու դրույթներ, սակայն այն ավելի քան հաջողված է ու ունի բազմաթիվ դրական կողմեր։ Այդուհանդերձ նա վարչական ձերբակալման հարցում ռիսկեր է տեսնում։ Ավելի է լայնացվել, երեք հիմք է ավելացվել, երեք հիմք առկա է, անձի ինքնությունը պարզել, երկրորդը անձի վարչական իրավունքների վերաբերյալ այդ կանխելը, տարաձայնագրություն կազմելը, երեքի դեպքում ներկայանում են բաժին, այսինքն համատարածք կտանեն բաժին, ինքնաբուխ հավաքները կվերացնեն Հայաստանի Հանրապետությունը։ Հաջորդ վտանգավոր դրույթը, որ փաստաբանը նկատել է, կապված է գույքի արգելադրման հետ։ Այն դեպքերում, երբ վարչական պատասխանության ենթարկելուց հետո վարչական մամինը գտնում է, որ այդ գույքի բռնագրավմամբ գործողությունը կարող է դժվար լինել, վարչական մարմինը կարող է կազմել որոշում գույքի արգելանք դնելու վերաբերյալ և ուղղակի դատական ակտիր հարկադիր կատարման ծառայություն։ Ճանապարհային ոստիկանությունը այժմ շատ մեծ դեպքերում գույքի արգելադրումը վարչական ակտերի հիման վրա իրականացումը մինչև այդ ակտը ամբողոքարկելի դառնալ, այսինքն շատ քաղաքացիներ ունեն խնդիրներ, որ տուգանվում են, սակայն երկու ամիսը դեռևս չացած ցանկ ուղարկում են դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն։ Այսպիսի այդ խնդիրներ ունենք, հիմա այդպիսի խնդիրները դեռևս չլուծած նոր ինստիտուտ ենք մրցնում, արդեն զենք են գնում վարչական մամի ձեռով, կարող է արդեն իրավաչափորեն վարչական մամինը արգելյանք դնել, գտնում ենք, որ դա հիմնավոր չէ։ Այն ինչ իրավական շաբաթը առանձնացել է ձեզ համար, իրացրեք իրազեկնելու ձեր իրավունքը, կհանդիպենք մի ուշ շաբաթ։